2020 թվականի նոյեմբերի 9-ին պատերազմը դադարեցնելու վերաբերյալ Եռակողմ հայտարարությունը ստորագրելու հարցում շրջադարձային է եղել Շուշիի անկումը։ Շուշիի կորստից հետո վտանգված էր Ստեփանակերտը, իսկ Ստեփանակերտից հետո էլ ուժեղանալու էր ճնշումը նաև Մարտունու վրա։ Հայկական զինված ուժերի 25,000 զինծառայող անխուսափելիորեն հայտնվելու էր շրջափակման մեջ։ Հետևաբար ինձ այլ ելք չէր մնում, քան ստորագրել այդ փաստաթուղթը, հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի կողմից սանձազերծված 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը այսօրվա նիստն անցկացնում էր դռն բաց։ Վարչապետն էր ցանկացել ուղիղ եթերում պատմել ամբողջ եղելությունը։ Նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարությունը պատերազմը դադարեցնելու արդեն 5-րդ փորձն էր, հայտնեց Փաշինյանը, միաժամանակ նշելով, առաջին անգամ այդպիսի փորձ տեղի էր ունեցել 2020 թվականի հոկտեմբերի 13-ին, երբ ինքը զանգահարել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Ռուսաստանի Դաշնության նախագահին խնդրեցի պատասխանել հետևյալ ուղիղ և երկիմաստություններից զերծ հարցին. Ինչ պիտի անեմ, որ հրադադար հաստատվի, որ պատերազմը կանգնեցվի։ Նույն հարցադրման շուրջ Վլադիմիր Պուտինի հետ ավելի մանրամասն քննարկում ունեցա հոկտեմբերի 16-ին և Ռուսաստանի նախագահ կարծիք հայտնեց, որ կարելի է փորձել 5 շրջանիների վերադարձի դիմաց պատերազմը կանգնեցնելու մասին խոսել։ Իհարկե, առանց Ղարաբաղի կարգավիճակի որևէ հստակեցման, այսինքն կարգավիճակի անորոշության։ Այդ օրը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ համաձայնվեցինք, որ հանձնարարենք, որ թիմերը աշխատեն այս գաղափարի բյուրեղացման ուղղությամբ։ Հոկտեմբերի 17-ին նախաձեռնությամբ հանդես եկավ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ով ինձ տեղեկացրեց, որ Ադրբեջանի նախագահ համաձայն է առանց նախապայմանների հրադադար հաստատել հոկտեմբերի լույս 18-ի կեսգիշերից։ Ես բնականաբար համաձայնվեցի դրան, ինչից հետո մի քանի ժամվա ընթացքում Ֆրանսիայի, Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցվեց հետևյալ հայտարարությունը, որը հրապարակվեց հոկտեմբերի 17-ի ուշ երեկոյան։ Մեջբերում է. Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00:00-ից հաստատել մարդասիրական զինադադար։ Հաջորդ հեռախոսազրույցը Պուտինի հետ եղել է հոկտեմբերի 19-ին։ Ըստ այդմ, Ռուսաստանի նախագահը վերահաստատել է, որ պատերազմը կարելի է դադարեցնել դեռևս տարիներ առաջ մշակված ռուսական պլանով։ Իսկ պայմանը հետևյալն է, 7 շրջանները վերադարձվում են 5 գումարած 2 ձևաչափով, լուծվում է Լաչինի միջանցքով Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապի հարցը, Ղարաբաղում տեղակայվում են ռուս խաղաղապահներ, Ղարաբաղի կարգավիճակը մնում է առանց հստակեցման և հարցը մնում է անորոշ ապագային։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ պայմանավորվեցինք, որ ես մինչև երեկո մեր դիրքորոշումը կարտահայտեմ։ Երեկոյան զանգահարեցի և Ռուսաստանի Դաշնության նախագահին ասացի, որ պատրաստ եմ նման պայմաններով պատերազմը կանգնեցնելու։ Ռուսաստանի նախագահը ասաց, որ կխոսի Ադրբեջանի նախագահի հետ ու կզանգահարի ինձ։ Այդ պահին արդեն խնդրող առարկա 5 շրջաններից 2-ը, Ֆիզուլի և Ջեբրայել, գործնականում ամբողջությամբ կամ 1 ծմասամբ արդեն գտնվում էր Ադրբեջանի հսկողության տակ։ Ռուսաստանի նախագահ զանգահարեց հաջորդ օրը հոկտեմբերի 20-ի առավոտյան և ըստ էության փոխանցեց հետևյալը. Ադրբեջանը պատրաստ է պատերազմը կանգնեցնելուն, բայց ակնկալում է, որ դրա դիմաց կստանա բոլոր 7 շրջանները կամ ավելի ճիշտ մնացյալ 5 շրջանները, քանի որ 2-ը Ֆիզուլին ու Ջեբրայելը, ինչպես ասացի, արդեն իսկ մեծամասնության գտնվում են նրանց վերահսկողության ներքո։ Հենց այդ օրվանից հետո էլ ի հայտ է եկել այն դրվագը, երբ սկսեցին խոսակցություններ շրջանառվել այն մասին, որ հնարավորություն է եղել Պուտինի միջնորդությամբ կանգնեցնել պատերազմը, Ադրբեջանի վերահսկողության տակ չթողնելով Շուշին։ Մինչդեռ վարչապետը այդ հնարավորությունից չի օգտվել։
Այս համատեքստում Փաշինյանը պարզաբանեց այդ այսպես կոչված հնարավորության իրական նպատակներն ու հեռանկարները։ Ռուսաստանի նախագահն ինձ ասաց, որ ադրբեջանական կողմը ունի ևս մեկ պայման, նա ակնկալում է երաշխիքներ, որ ադրբեջանցի փախստականները, որոնք ըստ ադրբեջանական կողմի հակամարտությունից առաջ կազմել են Շուշիի բնակության 90%-ը, վերադառնան Շուշի։ Ռուսական կողմի համար սա ընկալելի առաջարկ էր, որովհետև նրանք ասում էին, որ Ղարաբաղի հակամարտության կարգավորման պլանի մեջ, որը սեղանին էլ եղել դեռ երկար տարիներ առաջ, միշտ էլ ներառվել է փախստականների և ներքին տեղահանվածների վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Սա է պատճառը, որ նոյեմբերի 8-ից հետո ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, թե Շուշի 9-ից հետո, թե Շուշի հարցը միշտ էլ բանակցային օրակարգում է եղել, որովհետև եթե ասվում է, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Լեռնային Ղարաբաղ, կարիք կա պարզաբանելու, որ պետք է վերադառնան այն բնակավայրերը, որոնցում նրանք ապրել են նախկինում։ Ահա ուրեմն, ինձ ինչի մեջ են մեղադրում, որ եթե ես համաձայնեի, որ ադրբեջանցիները վերադառնան Շուշի, այն կմնար հայկական վերահսկողության ներքո և թեկուզ ադրբեջանցիներով բնակեցված կլիներ հայկական։ Անկեղծ ասած, այդ ձևակերպումը ինքնին խնդրահարույց է, բայց երբ Շուշիի հարցը բարձրացավ, փորձեցի պարզել, թե ըստ առաջարկվող տարբերակի ինչպիսի տեսք պիտի ունենան ադրբեջանցիների ակնկալած երաշխիքները։ Եվ այդ խոսակցության արդյունքում պարզվեց, որ ես պետք է հայտարարեմ, որ համաձայն եմ, որ ադրբեջանցի փախստականները վերադառնան Շուշին, Շուշի և Ղարաբաղի մյուս բնակավայրեր։ Ռուսաստանի նախագահն առաջարկեց, որ այդ հարցը փոխկապակցվածության մեջ դրվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ։ Այսինքն, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ադրբեջանցիների վերադարձի հարցը լուծվում է Ղարաբաղի կարգավիճակի հարցի համատեքստում, դրա վերաբերյալ ենթադրյալ որոշման հետ միաժամանակ։ Ես այդ ձևակերպմանը համաձայնվեցի, բայց ադրբեջանական կողմը, ինչպես նախկինում, մերժել էր դա, ասելով, որ ինքը կարգավիճակի հետ կապված որևէ հարց պատրաստ չէ քննարկել։ Ավելին, այդ պահին արվող առաջարկի համաձայն ոչ միայն Շուշիում ապրող, այլև բոլոր ադրբեջանցիները պետք է ուղիղ և անարգել հասանելիություն ունենային դեպի Շուշի։ Ասենք, օրինակ, 50,000 ադրբեջանցի կարող է հյուր գնալ Շուշիում ապրող հայտնի չէ, թե ինչքան ադրբեջանցու և այստեղ որևէ սահմանափակում չի կարող լինել։ Ընդհուպ կարող են գնալ և մնալ։ Բայց ամենակարևոր հարցը, ինչպես է ապահովելու նրանց տեղաշարժը։ Պարզվեց, որ օրինակ Շուշին Ադրբեջանին կապող նոր ճանապարհ պիտի կառուցվի, որպեսզի ադրբեջանցիները Շուշի հասնելու համար Լաչինի միջանցքից կամ որևէ այլ գոյություն ունեցող ճանապարհից օգտվելու անհրաժեշտություն չունենան։ Այդ ճանապարհը կարող է լինել օրինակ Կուբաթլիով, այսինքն ըստ Ադրբեջանի այդ պահի առաջարկի Շուշիում պետք է լիներ առնվազն 95% ադրբեջանական բնակություն, ըստ էության առանց հետագա ավելացման, սահմանափակման կամ վերահսկման, նրանք պիտի Շուշին Ադրբեջանին կապող առանձին ճանապարհ ունենային, որը պետք է դուրս լինել Լաչինի միջանցքից և լիներ իրենց վերահսկողության ներքո։ Սա նշանակում է, որ այնտեղ կարող են լինել նաև ադրբեջանական զինված ստորաբաժանումներ։ Սա էլ իր հերթին նշանակում է, որ խոսքը առանց չափազանցության Շուշին Ադրբեջանին հանձնելու մասին էր։ Այն ժամանակ այս առաջարկը չընդունելի պրակտիկ հիմնավորումներից մեկը, սակայն հետևյալն էր։ Դա նշանակում էր, որ Լաչինի միջանցքը չի գործելու, որովհետև ադրբեջանցիները ցանկացած պահի կարող էին այն փակել, որովհետև ինքը Շուշին Լաչինի միջանցքի մեջ չէր մտնելու, իսկ Լաչինի միջանցքը անցնելու էր Շուշից մի քանի մետր այն կողմ։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանի խոսքով 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը Շուշիի անկման մասին իրեն զեկուցել է նոյեմբերի 7-ի կեսօրին։ Շուշին վերցնելով ադրբեջանցիները փակելու էին Լաչինի ճանապարհը, հնարավորություն էին ստանալու գրոհել Ստեփանակերտը և արդեն ոչ միայն ճակատից, այլ նաև թիկունքից գրոհել պաշտպանության բանակի 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ և 7-րդ պաշտպանական շրջանները, նաև
Հաթերք սոտք հատվածը, շարունակեց Փաշինյանը, այստեղ էլ միաժամանակ ներկայացնելով, թե որ կետից է սկսվել Շուշիի սողացող անկումը. Հասկանալով, որ Շուշիի անկյունաքարային նշանակությունը էլ ավելի ընդգծվել, բոլոր հրահանգները Շուշին ամրացնելու, Շուշիի պաշտպանությունը կազմակերպելու վերաբերյալ էր։ Ի վերջո հաստատվեց տպավորություն, որ ամեն անհրաժեշտ արված է։ Բայց այդ նախապատրաստական գործողություններից շատ չանցած լուր եկավ, թե ադրբեջանցիների մի խումբ Զարիսլի գյուղի հատվածում ճեղքել է մեր պաշտպանությունը և կանգնել Լաչին Ստեփանակերտ ճանապարհին, այսինքն ըստ էության փակել ճանապարհը։ Լուրը ինձ հաղորդեց Լեռնային Ղարաբաղի նախագահը, սակայն զինված ուժերի գլխավոր շտաբը չէր հաստատում այդ տեղեկատվությունը։ Սա իդեպ պատերազմի ընթացքում արդեն մոտ մեկ տասնյակ անգամ կրկնված իրավիճակ էր, երբ Լեռնային Ղարաբաղի նախագահ լուր էր հաղորդում, գլխավոր շտաբը չէր հաստատում լուրը, անգամ հերքում էր, իսկ որոշ ժամանակ անց ստիպված էր լինում խոստովանել, որ Լեռնային Ղարաբաղի նախագահի տված տեղեկատվությունն է ճիշտ։ Այս անգամ էլ այդպես եղավ, երբ լուր եկավ, թե ադրբեջանցիները կրակել են Ստեփանակերտ Լաչին ճանապարհով շարժվող քաղաքացիական ավտոմեքենայի վրա։ Շուշիի անկման լուրը լսելով Փաշինյանի առաջին հրահանգը եղել է բերդաքաղաքը հետ վերցնել։ Ի վերջո ինձ զեկուցեցին հակագործողությունների մասին, հետո ինչ-որ հաջողությունների մասին, հետո ասցին, որ օպերացիան հաջող է ընթանում, հետո որ մենք Շուշիի ներսում ենք։ Մինչև Եռակոմ հայտարարության ստորագրման պահը ինձ զեկուցում էին, որ Շուշիի մի մասը պաշտպանության բանակի վերահսկողության տակ է։ Հետո եղավ Եռակոմ հայտարարության ստորագրումը, հետո նոյեմբերի լույս 10-ի գիշերվա հարձակումը կառավարության շենքի վրա, և երբ 1-2 օրից վերադարձա լիարժեք աշխատանքի, ինձ ասացին, որ մենք Շուշիում ոչ մի զինվոր չունենք։ Ամփոփելով այս հատվածը, Փաշինյանն ընդգծեց Շուշիի անկման դրվագի, ինչպես նաև պատերազմի այլ հանգամանքների հետ կապված հարուցված են քրեական գործեր։ Այս հանգամանքները դեռևս պետք է արժանանան մանրամասն քննության ու պարզաբանման։ Այնուհետև անդրադառնալով արդեն նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարությանը, Հայաստանի ղեկավարը տեղեկացրեց, այդ ուղղությամբ բանակցությունները սկսվել էին դեռևս նոյեմբերի 6-ից։ Ես համաձայնեցի այդ թեմայով բանակցություններ սկսել ըստ էության պայմանով, որ դրանում չլինեն Շուշին և Հայաստանի տարածքով միջանցքին վերաբերվող դրույթներ, ինչպես նաև առաջարկելով, որ մենք Աղդամի շրջանը վերադարձնենք Հարդրութի շրջանի դիմաց, որը Ադրբեջանը հսկողության տակ էր առել։ Սա էր Եռակոմ հայտարարությունը ստորագրելուն ուղված գործընթացի մեկնարկը։ Ես հասկանում եմ, որ հասել ենք շրջադարձային կետի, եթե կարողանում ենք պահել Շուշին, դա շրջադարձ է, եթե չենք կարողանում պահել Շուշին, դա էլ է շրջադարձ։ Բայց նոյեմբերի 8-ի դրությամբ, որքան էլ ինձ ասում էին, որ Շուշիի մի մասը մեր հսկողության տակ է, հասկանում էի, որ այն ամբողջության ետ բերել այլևս չենք կարող։ Լեռնային Ղարաբաղի նախագահ ազանգում էր Ստեփանակերտի խոցելի լինելու մասին և կար հավանականություն, որ ադրբեջանցիները գործնականում լուծելով Շուշի հարցը, Շոշ գյուղի կողմից կսկսեին գրոհ դեպի Ստեփանակերտ, շարունակելով դեպի Ասկերան և այդտեղից արդեն թիկունքից խփելով պաշտպանության բանակի պաշտպանական շրջաններին ու թիկունքից մտնելով Հաթերք Սոտք հատված։ Բանակցությունները վարում է Ռուսաստանի Դաշնության նախագահի միջոցով, նոյեմբերի 8-ին և 9-ին նրա հետ ունեցել եմ շուրջ 20 հեռախոսային խոսակցություն։ 44-օրյա պատերազմի ողջ ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն։ Եվ շատ արագ պարզ դարձավ, որ Ադրբեջանը չի ընդունում Աղդամը Հադրութի դիմաց բանաձևը, և վերջո քննարկումների արդյունքում հասանք մի տեքստի, որտեղ ոչինչ չէր ասվում Շուշիի մասին, ոչինչ չէր ասվում Հայաստանի տարածքով միջանցք ստեղծելու մասին, այլ խոսվում էր ռազմական գործողությունների դադարի, 7 շրջանների վերադարձի, Լաչինի միջանցք ստեղծելու, այդտեղ և Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման մասին։ Նոյեմբերի 9-ի առավոտյան ես ստորագրեցի այդ տեքստը։
սակայն քիչ հետո պարզվել է, որ Ադրբեջանը այդ տեքստը ոչ միայն չի ստորագրում, այլ նաև առաջ է քաշում մի շարք նոր պահանջներ, մասնավորապես. Սա նշանակում է, որ առավոտյան իմ ստորագրած տեքստը այլևս ուժի մեջ չէ։ Բայց այն պահին, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց, որ Ադրբեջանն առաջարկում է տեքստի մեջ ավելացնել կետ Տավուշի մարզի անկլավների վերադարձի մասին, ես հայտարարեցի, որ բացառվում է, որ այդպիսի փաստաթուղթ ստորագրում։ Ու պաշտոնապես արձանագրվեց, որ մենք փաստաթուղթ չենք ստորագրում։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ համաձայնություն է ձեռք բերվել այդ կետը հանել փաստաթղթից։ Զուգահեռ կեսգիշերի մոտ սկսեցին լուրեր գալ մարտական գործողությունների ակտիվացման և այն մասին, որ Ստեփանակերտի երկնքում մեծ թվով անօթաչու թռչող սարքեր կան։ Ի վերջո բարդ տևական քննարկումներից հետո ես ստորագրեցի այն փաստաթուղթը, որը հայտնի է բոլորիդ, որ իհարկե ավելի վատն էր, քան առավոտյան տարբերակը, բայց ավելի լավն էր առաջարկվող մյուս տարբերակներից, որոնցից մեկը Մեղրի միջանցք էր նախատեսում, մյուսը Տավուշի մարզի անկլավների վերադարձ։ Երակոմ հայտարարության ստորագրվելու մասին տեղեկատվությունը հրապարակվեց փաստաթղթի ստորագրումից որոշ ժամանակ անց, և ես հրապարակման պահին ռազմական գործողությունները հիմնականում դադարել էին։ Այս զեկույցից հետո վարչապետը հաջորդիվ մանրամասն խոսեց նաև Ղարաբաղյան հակամարտության կարգավորման պատմության, 30 տարվա բանակցությունների, ԵԱՀԿ Մինսկի խմբի դերակատարման, 1999 թվականի Ստամբուլյան գագաթնաժողովի ու կարևոր այլ հանգամանքների մասին, ներկայացնելով նաև դրանց շուրջ իր մոտեցումներն ու կարծիքը։ Ավելի քան 4 ժամ տևած նիստը ընդմիջվեց։ Այն կշարունակվի հունիսի 27-ին, կրկին դռնբաց ռեժիմով ու կրկին վարչապետի մասնակցությամբ։ Այդ օրը պատգամավորները հնարավորություն կունենան Նիկոլ Փաշինյանին նաև հարցեր ուղղելու, ընդ որում առանց սահմանափակման։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։